Wealth. Bah! E tu me te vins dava ce nu mă tkeru? Ce era să-l vorgadăies? Ja eler te im tarki. Ov? Na het ins dava ce nu mă tkeru. Բայց ով ասաց, որ ես քեզ դավաճան։ Լսի, կարող է իսկապես ինչ-որ մեկը կա։ Լավ է, լիապե, ինձ չեմ սիրում այդ կատակներդ, չեմ սիրում։ Այդ քեզ նորություն, ինձ էլ միշտ թվացել է, թե շատ սիրում ես։ Դու են ասա։ Հաց չես ուտում? Չէ, Ֆիլիպի հետ շտապ հանդիպում ունեմ, պիտի գնամ։ Բայց դու այսօր հեչ դուրս չեկար։ Գլուխս նենց հացավում, հահա, հաստատ, այդ ոտ տրամադրությունս դրանիցա։ Դու շորհետ փոխում ես, թե սենց ես գնում։ Սենց եմ գնում։ Միջ խայնացին։